Աղջի, Մանուշի հարսը 2 ամիս ա չկա, էդի ամուսնացել է, փորը հելել ա իրան ա ուտում։ Ասում ա նոր է հղիացել։ Դեբիլ ենք մենք կներես, չգիտենք հղիանալը, որ նա հինգ հատ երեխա եմ սրտել։ Խոսում ենք մեր մեջ, հա, ստենդի հանկարծ չխոսաս, մեզնից չելնի հանկարծ։ Տրանս դենը դու հետո կլսես, էլի սպասի։ Զուլ աղբյուր, մենակ ես, Մանուշի հարսին տեսել ես։ Էդի նաչինգով ա եկել։ 100%, 100%։ Լավ, ստենդի չխոսաս, հանկարծ մեզնից չելնի։ Լավ, давай, կյանք, давай։ Աղջի, էդի հղի ա ամուսնացել։ Ես քեզ երդվում եմ, ես կյանքում ոչ մի բան ավելորդ չեմ ասի։ Բարև ձեզ։ Լավ, ստենդի հանկարծ չխոսաս, հանկարծ մեզնից չելնի։ Давай, պաչո, давай, կյանք։ Հա, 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 հա։ Չէ, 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 կյանք, ես ոչ մի բանից կուրսի չեմ։ Հղի ա ամուսնացել, հետո ասեմ։ Աման իմ փեշը վառած ա, աղջի, հանկարծ ինձնից դուրս չգա։ Եթե ինչ, ես չեմ իմանում դրա մասին։ Всё, աղջի, լը մի վայրկյան։ Բարև, Մանուշ ջան։ Մի, թող ասեմ, ասում, Մանուշ, Մանուշ, թաղեմ ասողին, Մանուշ, եթե ես եմ ասել, լավ որ չտենա ասողը, սատկի ասողը, Մանուշ, ես ձեզի ատամներով ամեն տեղ պահում եմ, Մանուշ, զանգում ես, ասում ես, բամբասություն եմ անում քո հարսի մասին, թու, Մանուշ, քո վրեն, թու, всё, ներողություն էլ պետք չի, հաջող, թողեմ տերները, աղջի, ով ա խաբար տվել։